Mertesz köszönöm a ma, köszönöm. Lávas katán kájtelem adó szülőnek. Kép, hozzám karavarcán hanmit, és én ahol egy harcsa barcán nekár, már szentől szerintem zenül vaka barcán. És én ahol meg. Sajátkáncunk. Köszönöm, hogy búzsáskapok meg én, hogy ne palvarcsapat, és mondom, hogy ne, mert búrra búzsáskapok meg én. De akkor már ne hármasának olyan szépen a pokolt, hogy is tett ezt el. És tőle van, hogy még nehez buzsás kapta van így. Korvák a bakcám. Hát gyerekkor az a kérni. Úgy köztelvekik. Hasadán ki az országákán, harceli, nehalár. Már itt van dinde, hogy a zsarakán így mi megy közé. Ugye ez csemmet tudnak rá a zsarakán, úgy meg ezt Ոչնան այսօր վերջինորի քննարկումների արդյունքում տիկին Թանդիլյանի հետ համատեղ որոշել ենք, որ պետք է շարունակենք համատեղ աշխատանքը և պետք է նաև աշխատենք այն խնդրի վրա, որը քննարկման բուրըն քննարկումների տեղիք է տալիս ոչ միայն կառավարությունում, այլև հանրության շրջանում խոսքը կուտակային կենսաթոշակային համակարգի մասին է և ինչպես պայմանավորվել ենք նախկինում նաև տնտեսական զարգացման նախարարի արդարադատության նախարարի հետ մենք պետք է աշխատենք այդ համակարգը հետագայում առավել ընդունելի, առավել ընկալելի և առավել հուսալի դարձնելու համար և մենք պետք է հանրության և մեր մեջ եղած բոլոր կասկածները փարատենք, որպեսզի վստահ լինենք, որ ճիշտ ճանապարհով ենք գնում։ Այն որոշումը, որ մենք կայացրինք և ազգային ժողովը հաստատեց այդ որոշումը, այդ որոշման առանցքային նպատակը նախ և առաջ ժամանակ շահելն է, որպես և խորը լուրջ քննարկում ունենանք և այս պահի դրությամբ մենք չենք կասկածում մի բանում, որ համակարգը բարելավման, լրջագույն բարելավման կարիք ունի հենց իմ նշած հարցերի լուծման համատեքստում և մենք պայմանավորվեցինք, որ տիկին Թանդիլյանը կառավարության մյուս անդամների հետ, շագրգիռ նախարարությունների հետ, հանրության ներկայացուցիչների հետ կաշխատենք, որպեսզի առաջիկա երկու ամսվա ընթացքում ունենանք կոնկրետ նախագիծ և ընդհանրապես ունենանք պրոբլեմների օրակարգը, ցանկը և հասկանանք, թե այդ պրոբլեմները ինչպես ենք քննարկելու։